Հայաստանը պատրաստ է նպաստել հեռանկարային ապագայի եւ արդյունքներին միտված ապագայի պակտի ընդունմանն, այս մասին հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ՄԱԿ գայուն զարգացման բարձր մակարդակի քաղաքական ֆորումի նախարարական հատվածում իր ելույթի ժամանակ։ Արարատ Միրզոյանը վերահաստատել է Հայաստանի հանրությունը 2030 թվականի օրակարգի իրականացմանը եւ ավելի լավ վերականգնելու ջանքերին ոչ ոքի չթողնելով հետևում։ Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Օմանի էկոնոմիկայի նախարար Սայիդ Մոհամեդ Ալ-Դաքրիի հետ։ Քննարկվել են Հայաստանի եւ Օմանի միջև ձևավորված քաղաքական երկխոսությանը համահունչ, նաեւ ոլորտային ուղղություններով գործակցության զարգացման հնարավորությունները։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային փոխկապակցվածության ավելացմանը, այդ նպատակով տնտեսական եւ տրանսպորտային կապուղիների ապաշրջափակման եւ ընդլայնման կարեւորությանը։ Այս համատեքստում նախարար Միրզոյանը ներկայացրել է կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ նախագիծը, ընդգծելով դրա իրականացման միջոցով տարածաշրջանային կայունության եւ տնտեսական զարգացման համար ընձեռնվող հնարավորությունները։ Հուլիսի 16-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն անակնկալած է կատարել Պաշտպանության նախարարության Լեռնային ուսումնական կենտրոն։ Նախարար Պապիկյանը ժամկետային զինծառայողների հետ զրուցել է զինվորական ծառայության առանձնահատկությունների, ՊՆ-ում ներդրված մի շարք ծրագրերի եւ ուսումնական կենտրոնի տեսական ու գործնական դասերի կարեւորության մասին։ Այնուհետև Պաշտպանության նախարարը շրջել է ուսումնական կենտրոնում հետևել շտաբային նոր շենքի շինարարությանը։ Շենքը նախատեսվում է շահագործման հանձնել մինչև տարեվերջ։ Սուրեն Պապիկյանը նաեւ ծանոթացել է վրանային ավանի կահավորմանը, քային ապահովմանը։ Հայաստանն ու Ադրբեջանը մեծ առաջընթաց են գրանցել եւ երկար ճանապարհ անցել խաղաղության պայմանագրի կնքման հարցում, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարի խոսնակ Մեթյու Միլերը, պատասխանելով ճեպազրույցի ընթացքում լրագրողի հարցին հայ-ադրբեջանական բանակցությունների վերաբերյալ։ Միլերը նշել է, որ Վաշինգտոնը շարունակում է հորդորել կողմերին խաղաղության պայմանագրի կնքման հարցում, նրա պնդմամբ Վաշինգտոնը կշարունակի կողմերին մղել դեպի վերջնական համաձայնության հաստատում եւ տարաձայնությունների հարթեցում։ Նա հայտնել է, որ Վաշինգտոնում կողմերն արձանագրել են առաջընթաց, այն հրաժարվել տրամադրել մանրամասներ։ Բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրել է Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի լիազորությունները։ Առողջապահության նախարարության ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը շարունակում է մարզային այցերի հերթական շրջափուլը։ Այս անգամ շարժական բուժ ախտորոշիչ կլինիկաները 15 այց կկատարեն Հայաստանի 5 մարզ։ Հանրային միջոցառումների ընթացքում Ռուսաստանի օգնության ծրագրի շրջանակում Հայաստանի նվիրաբերված շարժական կլինիկաներում նախատեսվում են միավի հիպատիտներ B-ի և C-ի, սիֆիլիսի հետազոտություններ։ Դրանց վերաբերյալ պատասխանները կարող եք ստանալ 15-ից 20 րոպեի ընթացքում։ Հետազոտություններին քաղցած մոտենալը պարտադիր չէ։ Քաղաքացիներին կտրամադրվի նաև նախաթեստային և հետթեստային խորհրդատվություն։ Հիմնան օրոքվում է Հ53 Սեյմոնովկա հանրապետական նշանակության ավտոճանապարհի կիլոմետր 0+100 հատվածում գտնվող կամուրջը։ Այն M4 միջպետական ճանապարհը միացնում է Ծովագյուղի հետ։ Նախատեսվում է կառուցել 1 թրիչքային կամուրջ 28 մետր երկարությամբ 10 մետր լայնությամբ։ Կամուրջն ունենալու է հետնյոտնի համար նախատեսված մայթեր։ ԿԳՄՍ նախարարության աջակցությամբ Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստների թանգարանը հուլիսի 20-ից 21-ը Դիլիջանում կանցկացնի արհեստների երկրորդ միջազգային փառատոնը։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն ՀՈԱԿ-ի կողմից իրականացվում է կանաչ տարածքների ամբողջական քարտեզագրում, ստեղծվել է տեղեկատվական շտեմարան GIS հիմքով։ Կանաչ տարածքների մեջ առանձին արտացոլված է բուսականությունը, մինչ այժմ ավելի քան 50,000 ծառ է քարտեզագրվել ու անձնագիր ստացել։ Շտեմարանում ներառված է մանրամասն տեղեկատվություն ծառերի գտնվելու վայրի, բարձրության, լայնության և վիճակի մասին։ ՀՈԱԿ-ը մտադիր է հետակայում ստեղծել բացարձակ և ծառերի մասին պարբերաբար թարմացվող տեղեկատվությունը հասանելի դարձնել նաև հանրությանը։ Վիոլյաջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված հուլիսի 16-ին ժամը 10-ից մինչև հուլիսի 17-10-ը կդադարեցվի Սևքարեցի Սաքոյի, Հովսեպեմին փողոցի և առաջին նրբանցքի, Մանուշյանի, Վարդան Այգեկցու, Ռիգայի, Համոսահյանի, Բակունցի փողոցի և երկրորդ նրբանցքի, Կալենցի, Արաբգիր 38 փողոցի, Նիկոլ Դումանի, Բարբյուսի, Սեպուհի, Քերու Գրիգոր, Արծրունու, Հակոբյանի փողոցի և նրբանցքի, Կասյանի, Սևաստո
Սոպոլյան, Կոնդի Հնդկաստանի, Ծորափի Արամ Խաչատրյանի փողոցի եւ Առաջին Նրբանցքի Վաղարշ Վաղարշյանի 10-32-ի 10-ի շենքերի, Մարշալ Բաղրամյան 4-րդ Նրբանցքի եւ 2-րդ Փակուղու, Կիևյան 2-րդ Նրբանցքի, Իսրայելյանի 43, Սարյանի 14-ից 26 մուտքերի, Գյուլբենկյանի 42-ից 77, Պարոնյանի 10-ից 53-ի շենքերի ջրամատակարարումը։ Հուլիսի 16-ի ժամը 10-ից մինչև հուլիսի 17-ը 10-ը կդադարեցվի նաև Հրաչյա Քոչարի, Սունդուկյանի, Կոմիտասի առաջին նրբանցքի, Տիգրանյանի առաջին փակուղու, Զարյանի առաջին նրբանցքի, Գյուլբենկյանի, Արաբկիր 17-ից 27 փողոցների ջրամատակարարումը։ Հնդկաստանի արտգործնախարարություն է կանչվել Նյու Դելհիում Ուկրաինայի դեսպանը կապված Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի Ռուսաստանի կատարած այցի վերաբերյալ Վոլոդիմիր Զելենսկու հայտարարությունների հետ։ Նշվում է, որ Հնդկաստանը միջադեպի ֆոնին հետաձգել է Ուկրաինայի հետ համատեղ հարցերով աշխատանքային խմբի նիստը։ Իսրայելում ցուցարարներն արգելափակել են Թել Ավիվի գլխավոր տրանսպորտային մայրուղիներից մեկը՝ Այալոնի մայրուղին, պահանջելով շուտափույթ տուն վերադարձնել Գազայի հատվածում պահվող պատանդներին։ Ռուսաստանը երբեք չի միջամտել ԱՄՆ-ի ներքաղաքական գործընթացներին եւ մտադիր է հետագայում եւս հավատարիմ մնալ այդ դիրքորոշմանը, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով Մոսկվան այնուամենայնիվ ուշադրությամբ հետևում է ԱՄՆ-ում տեղի ունեցող իրադարձություններին, այդ թվում ԱՄՆ-ի ռազմական ծախսերին, քանի որ Պենտագոնի վրա ավելի շատ գումար է ծախսվում, քան մյուս երկրների պաշտպանության նախարարությունների վրա միասին վերցրած։